Բարև ձեզ, ձեզ հետ երկրորդ դասարանցիների ռադիոնը։ Այսօր մենք եկել ենք Կարպետենս ջերմոց։ Նրանք բանջարեղենի ջերմոց ունեն։ Իսկ դուք գիտեք, որ ինչի են ջերմոցը ստեղծում։ Քանի որ աշնանն ու ամռանն է բանջարեղեն լինում, իսկ ձմռան ցրտին բույսերը քնում են։ Ժամար մարդիկ մտածել են ջերմոց ստեղծել, որպեսզի ձմռանը նույնպես թարմ բանջարեղեն լինի։ Նախապես սերմերը թրջում են եւ պահում են մութ տեղում։ Մութ տեղում թրջված հատիկը բացվում է, միջից դուրս են գալիս ծիլն ու արմատը։ Հետո սերմերը ցանում են հողում եւ պարբերաբար ջրում են։ Իսկ դուք գիտեք, որ բույսերը շատ ջրել չի կարելի։ Ինչպես մարդիկ են աղջանում ջուրի, այդպես էլ հույսերը։ Բույսերը նաև բարձրացնում են։ Ում աղբեն նստում։ Թրջունների ծարդը։ Բայց թարմ ծարդը բույսի վրա լցնել չի կարելի, քանի որ այն բույսը կայրի։ Դրա համար գոմախտը թողնում են հնանա, հետո դրանով բարձրացնում են բույսը։ Բույսը կազմված է արմատից, ցողունի, տերևից, ծաղկից Եվ պտղից։ Բույսը նաև պարատացնում են մակյան նյութերով, որոնք գնում են խանութից։ Ջերմոցները ապակոց են կառուցված, քանով որ ապակին կլանվում է լույսը եւ ջերմությունը։ Իսկ բույսերի աճի համար դա շատ կարեւոր է։ Այսօր այսքան, ստեսություն։